որ խախտումը կատարվեն, այլ հայտնվել է, ասենք, արտադրության նախարարի կամ խորհրդի տիրախում։ Ձեր լեզվով։ Հասար է, որ ժամկետների խախտումը այսպեսի ծանրաբեռնության պայմաններում ժամկետների խախտման համար դատավորներին կարգապահական պատասխանության են ենթարկվում։ Ժամկետների խախտման մի քիչ չափանիշ չափորոշներ կան, բոլորն էլ կարծում եմ մեծ մասը խախտումներ անում են ժամկետները, բայց դրան չափ կա սահմանված, ասենք չի կարելի ասենք տարիկես երկու տարի խախտում անել, որոշում չտալ քաղաքացին։ Քանի որ երեք բարձրագույն դատական խորհուրդը հրապարակեց լրատվական ծառայության միջոցով, որ Կարենան հերքեց Կարեն Անդրեասյանի հրաժարականի մասին ենթադրյալ լուրերը եւ ասաց, որ այս դատավորների ընդհանուր ժողովից առաջ որոշան հատներ ուզում են տպավորություն ստեղծել, որ ես հեռանում եմ եւ այլն, դու ըստ ցեզ ու նկատի ուներ Կարեն Անդրեասյան։ Ես չեմ կարող ասել, իրան կարող կարծում այդ բարձրագույն դատական խորհրդի պաշտոնական Facebook-ի էջից է կատարվել այս գրառումը, դուք բարձրագույն դատական խորհրդի անդամ եք, այս հայտարարությունը ձեզ չի մտահոգում։ Երբ կոնկրետ իհարկե մտահոգում է, եթե դատական իշխանությունում, ասես ասա, թևերի են բաժանված։ Արնվազն երկու օր համերաշխություն ունի բոլոր թևերի մեջ, եթե կան այդ թևերը։ Ինչ է կարելի համերաշխությունը ապահովելու համար։ Ինչ որ կարողացել։ Երեք հոգի կան արժանավոր է մեկնացու։ Երկուսն էլ արժան են, երկուսն հետ էլ աշխատել եմ, երկուսն էլ շատ լավ ճանաչում եմ։ Ձեր մարդիկով այս ՊԴՀ հայտարարության մեջ Արշակ Վարդանյանի նկատի ուներ, ՊԴՀ նախագահ է Ռուբիկ Մխիթարյանը։ Թուք է կարծը, չեմ կարող ասել։ Ձեզ արժանի փոխարինողներ կլինեն, կարողանան ձեր տեղը ներածնել։ Իհարկե, բոլորին են փոխարինող, չկա մի մարդ, որ փոխարինող չունենա։ 19 անփոխարինելի են նախինները։ Նախկինում ինչ նկատի ունեք, արդեն քաղաքական հարցրեք տալիս։ Ինչ եք անելու դատավ այս պաշտոնը աշխատելու որպես դատավոր, հա։ Նույն ճանաբեռնվածությամբ աշխատել եմ, բայց քանի որպես դատավոր ընդհանրապես 5% էր մակագրվում, հիմա արդեն լիարժեք 100% նույն չափանիշներով արդեն կաշխատեմ փոքր։ Միշտ էլ մտավախությունը կա։ Ո՞նց կվերաբերվեք։ Կաշխատեմ խախտում չեմ, կաշխատեմ ժամկետային խախտում, եթե խախտում կանեմ, շատ նորմալ։ Բայց դատական համակարգը գրեթե ծանրաբեռնված և դատավորները ուղղակի չեն հասցնում։ Անմարդկային ծանրաբեռնված։ Դե այդ անմարդկային պայմաններում դուք… Ես էլ բազմիցս ասել եմ այդ մասին, որ ծանրաբեռնված եմ, անմարդկային, գերծանրաբեռնված եմ։ Բայց ի՞նչ եք անում, որպես այդ գերծանրաբեռնվածությունը թուլանա և մարդկանց էլ այդ հիմքով կարգապահական պատասխանատվության չենթարկեք։ Բազմաթիվ օրենսդրական նախաձեռնություններով խորհուրդ հանդես եկել, այս պահին ապրիլյան փաթեթ կա, որ ազգային ժողովում պետք է քննարկվի և կարծում եմ կընդունվի, և այդ ընդունումից հետո դատավորների ծանրաբեռնվածությունը որոշ չափով կթուլանա։